Իհարկե բոլորիս պարզ է պախը, ամեն առաջին ծոծրակին ցանկացած հարված չի կարելի խփել, կոկորդին չի կարելի խփել, ես սենց ասեմ տարբեր կանոնակ կարգեր կան, որտեղ չի կարելի արմունկով խփել, բայց այս մեր մենամարտում կարելի արմունկով ծնկի հարվածներ գլխին հարվածել, բայց ընկած տեղը քացով գլխին չի կարելի խփել, չի կարելի մատները բռնել, ջարդել, ու սենց։ Այո, տեսանք առաջին ռաունդը, արդեն մուտք Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկը մուտք գործեց ոտքի բռնվածքը եւ փորձում է գցել Նայրին, բայց Նայրին տես մեկ ըմբշամարտից է պարոն Բոջիկյան, որ այսպես կարողա մեր ոտքի վրա մնալ։ Իհարկե ըմբշամարտ պետք է ուսումնասիրես Նայրին, բայց ես ինչքանով տեղյակ եմ, ինքը ավելի շատ հարվածային տիրապետում է հարվածային տեխնիկայի, բայց հիմա նայում եմ, որ ընկեր Աշոտը լավ դրել է նաև ըմբշամարտը, կարողանում է պաշտպանել, ինչպես են նրանք աշխատում դահլիճներում, ես շատ ողջունելի է։ Ահա տեսնում ենք բռնված դիրքը, խեղտող բռնված դիրք է բռնել Նայրին, որ փորձում է հնարք կատարել, որ նա հանձնվի, բայց նա էլ դիմացին էլ մեր Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչն էլ լավ ամուր տղա է, ոչ պակաս Նայրից, իսկ թե ինչ կլինի մենամարտը դուրս եկա։ Միավորները պարոն Բոջիկյան MMA-ում հիմնական հաղթում են նոկաուտով կամ խեղտող ջարդող հնարքներով, բայց եթե հավասար են լինում կամ անցնում են ռաունդը եւ 3 ռաունդ հետո պետք է միավորներով գնահատեն, ամեն հնարք մեկ միավոր, ամեն ռաունդ, չէ, այո, տեսակ բաց թողեց, հա, Նայրին ուժգին հարված, բայց ռեֆերին Սերգեյ Հարությունյանը, այո, տեսնում եք ինչ պրոֆեսիոնալ ռեֆերի ունենք, որը չի կանգնացնում, հասկանում է, որ կարող է շարունակել, Նայրին, այո, կարողացավ ոտքերի վրա մնալ, պետք է պաշտպանվի, պետք է անցնի ըմբշամարտի, որ կարողանա բերի իր շնչառությունը եւ գիտակցությունը տեղը։ Այո։ Օրինակ, սենց ժամանակ ինձ Նայրի արմատները գիտեմ, որ ախրքյալակից են, ասենք սենց, հա, ինքն էլ անձամբ, ու այն որ կարծես ինչքան ռայոնից են լինում, այնքան ամուր են լինում։ Բոջիկյան, դուք Վանաձորում զարգացնում եք MMA-ը, դա ինչով է պայմանավորված, Ռուսաստան կպած պրոֆեսիոնալ մասնակցած տղա եք, մի երկու խոսքով մեր Հայաստանի հանդիսատեսին ներկայացնենք, որ կապունի, ասեք, որ դա կապունի, օրինակ իմ կարծիքով Նայրի տեղը քաղաքի մեծացած տղա լիներ, կարողա չդիմանալ իհարկե։ Մի երկու խոսքով դրա մասին խոսենք։ Դե հիմնականում սենց ասենք ռայոնի, ոնց ասենք, օրինակ Լոռու մարզում, ասենք մենք էլ ունենք Վանաձորը, դա որպես քաղաք է, բայց ինքը ունի նաև գյուղեր, էլի այսպես ներկայացնեմ, քաղաքի մեջ մեծացած երեխաները մի քիչ ավելի ֆիզիկապես թույլ են լինում, բայց գյուղերի մեջ մեծացածները ուժեղ են լինում, որովհետև փոքր տարիքից իրանք աշխատում են, ֆիզիկական աշխատանք են տանում այնտեղ, իրանք ահագին օգնում են իրանք ծնողներին հողագործության մեջ, եւ դրանով իրանք մկանային իրանց կառուցվածքը շատ արագ կառուցվում։ Այո, բնական սնունդով, որը շատ կարևոր է, նաև սպորտային սնունդը, սպորտի մեջ դա շատ կարևոր է, որ մենք դրան շատ քիչ ենք ուշադրություն դարձնում։ Այո, այդ ամեն ինչը կապ ունի, իսկ նաև այսպես ասած ռայոնի ժողովուրդը մի քիչ այսպես ոնց ասեմ, մի քիչ ավելի դժվարություն են տենում, կանց ստեղ քաղաքի մեջի, իրանք ստեղ փողոցի կյանք են անցնում, երեխեք են, դաժե չպարապած երեխաները դպրոցում իրար հետ բարբա են կպնում, բան են անում, հետո ստեղ բնական ուժ են ստեղ, բնական ուժ նաև ծնողներից ա գալիս, որոնց մեջ արդեն էլի գալիս արմատներով։ Օրինակ Ռուսաստանի դաշտությունում, որ տեսնում ենք MMA-ում, միշտ համարյա թե հիմնական Դագիստանն է բարձրացնում Ռուսաստանի դրոշը, դա էլ է պայմանավորված, նրանք էլ կարծես մեծացել են ձեր ասած սարերում, ձորերում, չգիտեմ, հիմա քաղաքում մենք գազ ենք վառում, տունը տաքանում, նրանք փեչ են վառում իրենց կտրած ձեռքով, ծառերը, չէ՞, ահա սկսվեց երկրորդ ռաունդը, ահա նրանք զերտվեցին եւ փորձեն, ահա նորից Իրանի Իսլամական Հանրապետությունը ըմբշամարտի հնարք էր ուզում կատարել, անցում ոտքեր, Նայրին էլի չթողեց,
տեսնենք թե ինչպես կընթանա։ Առաջին ռաունդը իմ կարծիքով նայրին պարտված էր, ինչ կասեք, պարոն Ռոջիկյան, որ նոկդաուն ունի։ Այո, ինձ էլ ա թվում, որ նայրին առաջին ռաունդը պարտվեց, այս գցումը ես ոնց նայում եմ, մեր իրանցի մարզիկ ուսումնասիրել են նայրին, և ինքը հիմա ամշամարտի անցնում, որովհետև նայրին ինձ թվում է թույլ կոմը ամշամարտն է, ուժեղ կոմը հարվածայինը։ Ահա, ճիշտ եք, և երբ որ հակառակորդին ուսումնասիրած է գալի մենամարտի, արդեն գիտի նրա թույլ կողմերը։ Ահա, երկուսն էլ ուժեղ մարզիկներ են և համապատասխան մարզիկներ են։ Ահա, ռեֆերին երկու նկատողություն արեց և կանչեց, կարծես բուժ օգնություն, կփորձեն նրան մոտիկանան և երևի մի թեթևարում է գալի, և բժշկի ուղղորդությամբ նրանք կամ կշարունակեն, կամ կդադարի մենամարտը։ Իսկ մենք միջև մեր Իրան-Իսլամական Հանրապետության մարզիկը վերադառնալու, մի երկու խոսք Վանաձորում MMA-ի զարգանալու կապակցությամբ։ Ինչ եք մտածում, պարոն Այկ։ Ես պատրաստ եմ միշտ MMA-ի զարգացնելու մեր քաղաքում։ Ես ինքս շատ երկար մասնակցել եմ մրցումների, պլյուս ես ունեցել եմ աշակերտներ, որոնց հետ նաև նույն մրցաշարին մասնակցել եմ նաև ես։ Գործող մարզիկ և մարզիչ։ Այո, ես ունեմ մարզիչ և մարզիկ, և շատ լավ մենք ռեզուլտատներ ունեցել ենք, լավ աշակերտներ ունեցել ենք, բայց քանի որ այս կորոնավիրուս կոչեցյալը եկավ, այս երկու տարվա մեջ մի քիչ ոնց որ ես դադարեցի, հիմա նորից ուզում եմ սկսել զարգացնել։ Ուզում եք սկսեք, մարշականը, բայց ես ինքս մենամարտել, սյո, արդեն ես ճիշտ որոշում եմ, բավական է ինձ։ Այո, դե ինչ, առջևում կտեսնենք Վանաձորի արդյունքները, հա, կարելի է տենց ասած վստահ, որտեղ անձամբ ճանաչում եմ պարոն Բոջուկյանին, լավ մարզիկներ է տալի, լավ մենամարտ կպնողներ է տալի, ահա, սկսվեց, շարունակեց, այսինքն բուժշկը թույլ տվեց, որ շարունակի մեր Իրան-Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը, և երկրորդ ռաունդի շարունակությունը, ահա, լոու կիք հարված, այն Նայիրին պետք է ակտիվանա, այո, պետք է իր կորցրածը հետ բերի անպայման, ահա, բայց իրանցի մարզիկը հոգնել է, ես ոնց նայում եմ, այո, քթի մի կողմն էլ փակել է բժիշկը, լրիվ ավելի դժվարանում է շնչելը, բայց նա չի անցնում, Նայիրին այդպես, ահա, Նայրին շատ ուժեղ մենամարտ կպնողը, շատ լավ տեխնիկա է ձեռք բերել, թե իր հավատքով, թե իր մարզիչով, կարելի այդպես ասել, ինչպես մարզիչներն են սիրում ասել, ամեն ինչ գլխից է գալի։ Երեկ ասենք, և իր աշխատասիրություն մեկա դրա մեջ իհարկե, իր ձգտումը կա դրա մեջ։ Տեսնում ենք մեր Մորտեզա Ռաշվանդին, նորից ոտքի։ Այդեղ Նայրին ծնկով կարող էր դիմավորել, այդեղ մեր իրանցի մարզիկը շատ բաց ոտքեր մտավ, պետք է ծնկով դիմավորեր։ Այո, կարող էր և այդպես ավարտվել մենամարտը, բայց ամեն մարդ մի ուրիշ տեխնիկայով է աշխատում, իսկ նրանք Նայրին ինչպես կփորձի այս ամենը վերականգնել, քանի որ ես մտածում եմ առաջի ռաունդը Նայրին պարտված է դուրս եկել, որովհետև նոկդաուն բաց թողեց, մենակ դրա համար կարելի է արդեն հաշվի առնել, որ այո, դե ինչ, տեսնում ենք նրանց մենամարտը, չեն վրազում, համ հետազոտում են, համ միավոր են վաստակում, Նայրին կարծես թույլ չի տալի իջնեն հատակ, ինչպես դուք ասացիք, թույլ տեղնա, այո, տեսնում է, իրանցու թույլ տեղնել է, տեսնում, որ կանգ դիրքն է, իսկ նա ուզում է միշտ իջնի հատակ, գցման հնարք կատարելով, տեսնենք, թե ինչպես կավարտվի երկրորդ ռաունդը, այո, նշեմ, որ GFC կազմակերպությունը շուտով նորից կանի մրցաշարեր, և էլի կցուցադրենք GFC 4 մրցաշարը դեպի մեզ ռինգով, ահա, ավարտվեց երկրորդ ռաունդ, ահա, տեսնում եք, երկրորդ ռաունդը ես կտամ Նայրին, բայց չնչին միավորներով, որովհետև իրանցին սկզբի իրոպեներում գցում կատարեց երկու հատ, իսկ Նայրին մի քիչ հարվածային տեխնիկայով վաստակեց միավորները, լոու կիկերը ես կհաշվեմ միավորներ, որովհետև շոշափելի լոու կիկերը ծնցող հարվածներ,
Դե ինչ տեսնենք, թե ինչպես կընթանա, այո, ես էլ մտածում եմ նույնիսկ երկրորդ ռաունդը, հա, կարելի է տենց գնահատել, որտեղ Նայրին թույլ չտվեց նա իշնի հատակ ու շատ միավորներ վաստակեց կանգդիրքում, բայց MMA-ում առավելությունը գցումներն է։ Առավելությունը գցումներն է։ Նու, գցումներն էլ մեկ միավոր է գնում ինչպես հարվածը, բայց Նայրին քանի որ լողաց, ընդե արդեն նոկդաունի հարցերը դա երկու միավոր է գնում։ Այո։ Իսկ գցումների մեջ կա երկու միավորանոց գցում, շատ լավ, նու ռուսերեն ասեմ, ամպլիտուդնի բան գցում պետք է լինի, տեխնիկական շատ մաքուր կատարմա, որ երկու միավոր տան։ Այո։ Դե ինչ, տեսնենք, երրորդ ռաունդ, հաշիվը փաստորեն գալիս է 1-1։ Առաջի ռաունդում Իրանի Իսլամական Հանրապետության մարզի կախտեց, երկրորդը Նայրին, հա? Այո, կասեմ այդպես։ Իսկ հիմա երրորդ ռաունդ, որոշիչ ռաունդ, տեսնենք թե ով։ Բայց արժան զույգեր են, արժանի զույգեր են։ Դաստիարակություն է կոչվում, որ իրար միշտ է, որ թշնամաբար չեն մոտիկանում։ Ահա, իրանցին ձախ դիրք է կանգնել, Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը, բայց էլի չանցավ։ Ինչ, ինչ։ Ծնջին հարված էր։ Նայր, ինչի թողի։ Այո, այո, հարված, հարված։ Կարծես ռեֆերի ինչ է ասում։ Ռեֆերին ասում է, ոտքս ցավում է, ռեֆերին կանգնացրեց մենամարտը։ Սերգեյ Հարությունյանը գիտենք, որ անգլերեն հասկանում է ու նա կարա անգլերեն շփվի իր հետ, բայց ինչ է կատարվում, չեմ հասկանում։ Փորձենք հասկանալ, երևի ոտքին հարված է բաց թողել։ Ռեֆերին որոշել է, որ դա նոկդաուն է։ Պարոն Օհանյան, իսկ քաշային սենց լադուկ ձեր աչքով նայեք, ոնց որ մեր իրանցին ծանր է երևում, հա Նայրից։ Երևի ոսկորն է փուճուր, մարմինը մեծ։ Այո, Նայրին է հակառակը, ոսկորը հաստ է, մարմինը փուճուր, տենց բան կա կշերքի արարողության ժամանակ նրանք նույն քաշին են կարծես։ Ոյ, այ լավներ, լավ հարվածեր։ Այո, այո, շարունակեցին փաստորեն նրա մարդը կարողությունը կարող է լինել մեր իրանցին քշեր ճիշտ ճակայնել, բայց ինքը կարող է 5-7 կիլոգրամ կցած իր քաշը, հետո հավաքի միանգամից։ Բայց նայեք տարիքը, 25 տարեկան Նայրին է, 35 իրանցին, 35 տարեկան, դու մենամարտել ես այդ տարիքում։ Բա ոնց։ Պաստոր, ես մինչև 38 տարեկան եմ։ Այո, նորից հարված բաց թողեց Նայրին կարծես։ Բաց հարվածներ են եզրի դրա համար։ Մեր իրանցին լրիվ բաց է արդեն աշխատում, Նայրին պետք է ճիշտ տեխնիկապես բռնացնի։ Տեխնիկապես, այո։ Այ, լավներ, այ շատ։ Ահա, սկսեց մտածել Նայրին, որ ձեռքի հարվածներով Պետրոսյան Աշոտը նրան տարբեր մարտարվեստերում, նույնիսկ բռնսկամարտում Նայրին միշտ նու պրոֆեսիոնալ մենամարտողներին միշտ հանում է փորձի փոխանակման համար ամեն մարտարվեստի մեջ, որ մասնակցեն։ Ահա որ նայեք Նայրին, նա ամ բռնսկամարտ է կպնում, ամ տայբոքս է կպնում, ամ գծման հնարքներ է անում, որովհետև ինքը ամեն տեղ մրցաշարերին մասնակցել է։ Օ՜ւ, ցնցող հարված կլիներ, եթե դիպչեր։ Աչ ձեռքով լավ հարված արեց Նայրին, բայց դիպուկ չէր եւ տենց չկպավ, կարելի ասել։ Չմոռանանք, որ երրորդ ռաունդն է, եւ այս երրորդ ռաունդում ես ինքս, որ մասնակցել եմ, չեք պատկերացնի ինչ ծանր է լինում, երբ որ գալիս է վերջի ռոպենները, վերջի վարկյանները, ուժասպառ եղած, այո, մի քիչ հոգեբանական հիմա, բայց Նայրին ես նայում եմ, շատ լավ է իրան զգում, շատ թարմ է, պետք է օգտագործի իր թարմությունը։ Այո, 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 նա ոտքի վրա կանգնած է մնացել 3 ռաունդ, առաջի ռաունդում չմոռանաք, բաց թողեց նոկդաուն, նոկդաունի հարված կարելի ասել, լավ հարված բաց թողեց, բայց հիմա երրորդ ռաունդն է, նա արդեն կարծես առաջի ռաունդը լինի, ահա 10 վայրկյանի ձայնը հնչեց, որ 10 վայրկյան է մնացել, հրանգը հնչեց, ահա կրոս հարվածներ է ուզում խփել Նայրին, բայց գոնգը խփեց, այո, այո, տեսնենք թե ինչպես է կավարտվի Նայրի եւ Մորտեզա Ռաշվանդի մենամարտը։ Չգիտեմ ինչպես կավարտվի, կարող է շատ լարված մենամարտը, ես կասեի, կարող է նույնիսկ ավելացնեն մենամարտը, բայց մրցավարական կազմը շատ պրոֆեսիոնալ է աշխատում Ուլինյան Ուլինյան ռազմիկի հետ կազմակերպած մրցաշարերում, ու կտեսնենք թե ինչպես գնահատական կտան այս մենամարտին։
իմ կարծիքով հավասար մենամարտ է եղել։ Այո, այո, որոշում կա կայացրած։ Տեսնենք թե ինչպես կլինի մենամարտի արդյունքները։ Պարոն Պետրոսյանը վերցել է գավաթը, որ արդեն ինք իր ձեռով տա, ով կլինի։ Ես գիտեմ Պետրոսյան։ Այո, այո, կեցես Նայիրի։ Այո, կեցես Նայիրի, կեցես Նայիրի։ Ես համաձայն եմ ռեֆերիների հետ, նու երրորդ ռաունդի, բայց կտամ 1 միավորի տարբերություն։ Շատ քիչ։